Ահա այսպես ազգային երգի ու պարի ուղեկցությամբ Մոսկվայի մետրոյին կից հրապարակներից մեկում հանդիսավորությամբ մեկնարկեց հայկական արտադրանքների Arm-Expo մասնագիտացված տոնավաճառը, որտեղ մեկ հարկի տակ ներկայացված էր հայկական սննդի ու վերամշակող ձեռնարկությունների մեկ տասնյակից ավել ընկերությունների արտադրանք, ազգային կոլորիտ, համեղ ու համադամ գյուղմթերքներ, պահածոներ ու մուրաբաներ, հայկական քաղցրավենիքներ, մրգային չրեր, լավաշ, հյութեր, արևահամ մրգեր ու բանջարեղեններ հենց Հայաստանից։ Տոնավաճառում բացի ավանդական սննդամթերքից ու գյուղմթերքից ներկայացված էին նաև արցախյան գորգեր, ազգային գեղագիտական աշխատանքներ։ Դեք այսօրվանից մենք սկսում ենք Ռուսաստանում հայկական արտադրանքի տոնավաճառները, որոնք մենք կազմակերպում ենք Հանրապետության վարչապետի հանձնարարությամբ եւ անմիջապես Հայաստանի էկոնոմիկայի նախարարության աջակցությամբ։ Իմաստը նրանում է, որ մենք ավելի շատացնենք, հաշվի առնելով արդի տնտեսական իրավիճակը Ռուսաստանում, ավելի շատացնենք մեր ապրանքների ճանաչողությունը, շատացնենք մեր ապրանքների իրացումը։ Տոնավաճառը ինքը գիտեք, ոչ միայն վաճառք է, մենք որոշ չափով ներկայացնում ենք նաև մեր ազգային արժեքները եւ մեծ հնարավորություն է ստեղծում մեր բարեկամ երկրի ժողովուրդներին ծանոթանալ մեր երկրին ավելի լավ ծանոթանալ, իսկ հիմնականը իհարկե որ լայնացնենք մեր արտադրանքի շուկան։ Ծանոթությունը հայկական արտադրանքին շատերի համար վաղուց մոռացված լավ ավանդույթի վերականգնում էր, շատերի համար էլ նոր ծանոթություն հայկական համ ու հոտով սննդամթերքի բազմաթիվ տեսականուն։ Во-первых, армянская продукция всегда качественная, вкусная. Вот сколько я не покупала, мне всегда все очень нравится. Приезжайте к нам чаще. А то мы совсем про вас забыли, про Армению родную. Честно говоря, я пришла сюда на интересный звук зажигающей музыки. Пока еще знакомлюсь с вариантами продукции, но обязательно куплю что-то сладкое. Վերջին շրջանում Ռուսաստանի նկատմամբ տնտեսական պատժամիջոցների կիրառման պայմաններում մեծացել է ռուսաստանցի սպառողների հետաքրքրությունը հատկապես հայկական գյուղմթերքի ու սննդամթերքի նկատմամբ, սակայն միևնույն ժամանակ ռուսական շուկայում հայկական արտադրանքի մարքեթինգային ու գովազդային ակտիվության բաց կա, որը պետք է լրացնել։ Գիտեք այն, որ մենք ներկայացնում ենք հայ արտադրողին եւ արդյունքում հայկական ապրանքների վաճառքի խթան ենք հանդիսանում, սա արդեն շատ կարևոր է Հայաստանի համար։ Առաջին հերթին սա է, որպեսզի հայ արտադրողը ներկայացված լինի, որպեսզի մենք կարողանանք ցույց տալ, որ մենք որակ ունենք, բարձր ստանդարտների տեր երկիր ենք, որ մեր արտադրանքը ոչ մեկի ոչնչով չի զիջում, հատկապես մեր ուտելիքները ոչ միայն չեն զիջում, այլև համի տեսակետից երևի ավելի լավն են։ Ռուսաստանի մայրաքաղաքում նման հայկական միջոցառումը որպես ավանդույթ պետք է նորացվի եւ այն կնպաստի ոչ միայն առևտրատնտեսական, այլև մեր ժողովուրդների մտերմացման, գործարար ու մշակութային երկկողմ կապերի ամրապնդմանն ու зարգացմանը։ Это только будет наоборот, дополнять рынок Москвы, продукция качественная армянская, именно настоящая из Армении продукция в Москве, чтобы люди больше узнавали об этой продукции, о культуре Армении, что тоже немаловажно. Я думаю, эти связи, взаимовыгодные связи, только будут улучшать отношения между двух стран. Հայաստանի եւ Ռուսաստանի կառավարությունների միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն օգոստոսի 24-ից մինչև սեպտեմբերի 15-ը Մոսկվայում կազմակերպված ամենամյա դպրոցական իրերի տոնավաճառին այս տարի կմասնակցեն նաև հայկական արտադրողներ, իսկ այս Arm-Expo տոնավաճառով սկսվում է Մոսկվայում հայկական ապրանքների տոնավաճառների աշնանային ցիկլը, որը կշարունակվի Մոսկվայի տարբեր շրջաններում մինչև 2016 թվականի փետրվար ամիսը։ Arm-Expo-ն այս հարթակում կգործի մինչև օգոստոսի 27-ը, իսկ հաջորդիվ յուրաքանչյուր ամիսը 2 անգամ տարբեր հրապարակներում։ Մոսկվայի կառավարության հետ ձեռք է բերվել նաև պայմանավորվածություն հայկական արտադրանքների Arm-Expo տոնավաճառներ կազմակերպել նաև Ռուսաստանի մյուս քաղաքներում։ Սուսաննա Հովհաննիսյան, Արթուր Հախինյան, Մոսկվա, Երկիրն այսօր։